Ֆրանսերեն 5-րդ դասարան, դաս 8, մաս 2։ Վարժություն 1. Նուֆզոնը ժուռնալ մյուղալ։ Մենք պատրաստում ենք պատի թերթ։ Ժոպսեղլի մաշ, ժլի էժղպում։ Ես ուսումնասիրում եմ նկարը, կարդում եմ և պատասխանում։ Քֆոն Սեզելև, ինչ են անում այս աշակերտները։ Իլֆոն ժուռնալ մյուղալ։ Նրանք պատի թերթ են պատրաստում։ Կոման սապել ժուռնալ մուղալ, ինչպես է պատի թերթի վերնագիրը։ Կի կոլորի լե գրո տիտր դյու ժուռնալ։ Ով է գունավորում պատի թերթի մեծ տառերը։ Կարող ենք ընտրել մի անուն, օրինակ Միշել Կոլորի լե գրո տիտր դյու ժուռնալ։ Կոման սապել դյու ռուբրիկ դյու ժուռնալ, ինչպես է անվանվում թերթի երկու սյունակները, երկու բաժինները։ Կը վուատյու սյուղլա կարիկատյուղ, դու ինչ ես տեսնում այդ նկարչության վրա։ Սյուղլա կարիկատյուղ ժվուա ըն գախսոն, տեսնում եմ մի տղայի։ Ժապխան ալդիղ ան ֆրանսե, սիրում եմ այն ասել ֆրանսերեն։ Նուսոմ էկոլոս, մենք բնապահպաններ ենք։ Լեզիկոլո եմ է պխոտեջ լանատյուղ, բնապահպանները սիրում և պահպանում են բնությունը։ Իլ պլանդ դեզ աղբղը, նրանք տնկում են ծառեր։ Իլ ժետ դե պապիե դամբալաժ ալա պուբել, նրանք գցում են թղթերը, փաթեթավորման թղթերը, աղպարկղը։ Ժտեղմին մոնախտիկ լ պուղլը ժուղնալ մյուղալ։ Ես ավարտել եմ իմ հոդվածը պատի թերթի համար։ Մեզամի ղդիժ դեզ աղտիկլը, ֆոն դե դեսեն է դե կարիկատյուղ, կոլորի լե տիտրը դե ռուբրիկ է լե գրո տիտրը դյու ժուռնալ։ Իմ ընկերները գրում են հոդվածներ, պատրաստում են նկարներ և ծաղրանկարներ, գունավորում են վերնագրերի մեծ տառերը և բաժինների մեծ տառերը։ Վարժություն 2. Ժետ դու կոմխի, ես ամեն ինչ հասկացել եմ։ Ժտերմի լև խաս, ավարտում եմ նախադասությունները։ Լեզելև դսետ կլաս սոն, այս դասարանի աշակերտները սոն էկոլոս, բնապահպաններ են։ Իլեմ էպխոտեժ, նրանք սիրում և պահպանում են լանատյուղ, բնությունը։ Իլ պլանդ լեզաղբղը, տնկում են ծառեր։ Իլ ժետ դե պապիե դամբալաժ ալա պուբել, նրանք գցում են փաթեթավորման թղթերը, աղպարկղը։ Օժուդուի իլ ֆոն ըն, այսօր նրանք պատրաստում են մի ժուռնալ մյուղալ, պատի թերթ։ Անդրե կոլորի, անդրեն գունավորում է լե գրո տիտրը դյու ժուռնալ, պատի թերթի մեծ տառերը։ Նատալի տեղնի սոն աղտիկլը դը ժուռնալ մյուղալ։ Նատալին ավարտել է իր հոդվածը պատի թերթի համար։ Նիկոլա պխան դե Նիկոլան դե ֆոտո, լուսանկարներ է անում։ Վարժություն 3. Էս վասիլ, հեշտ է, էս դիֆիսիլ, դժվար է։ Ժտերմին լե ռեպոնս, ես ավարտում եմ պատասխանները։ Էս ֆասիլ դե կրիղը նախտիկլը դե ժուռնալ, հեշտ է լրագրի համար հոդված գրելը։ Ժկխուա կսե, կարծում եմ, որ սա, քանի որ բոլոր տեղերում դնելու ենք ֆասիլ կամ դիֆիսիլ բառերը, ինքնուրույն կդնեք ձեզ համար դա հեշտ է թե դժվար, եթե հեշտ է գրելու եք ֆասիլ, եթե դժվար է դիֆիսիլ։ Ես միայն կթարգմանեմ նախադասությունները։ Էս ֆասիլ դը ֆեր դե դեսեմ պուրն ժուռնալ մյուղալ, հեշտ է պատի թերթի համար նկարներ նկարելը։ Ժպոնս կսե, կարծում եմ, որ էս դիֆիսիլ դը տրուվեն տիտրը պուրն ժուռնալ մյուղալ, դժվար է պատի թերթի համար վերնագիր ընտրելը։ Ամոնավի սե, իմ կարծիքով սա, էս ֆասիլ դտկուվե դետեմ պուլ ժուռնալ մուղալ,
Հեշտ է պատիթերթի համար թեմաներ ընտրելը։ Je crois que c'est, կարծում եմ, որ Es facile d'être journaliste, հեշտ է լրագրող լինելը։ Je pense que c'est, կարծում եմ, որ սա։ Վարժություն 4. Si on fait un journal moral. Եթե պատիթերթ ստեղծենք։ Je demande à mes copains ce qu'ils veulent faire pour notre journal moral. Հարցում եմ իմ ընկերներին, թե նրանք ինչ են ցանկանում անել մեր պատիթերթի համար։ J'écris ce que je veux faire et ce que vont faire mes copains. Գրի եմ առնում, թե ինչ կարող են անել եւ ինչ են ցանկանում անել իմ ընկերները։ Moi je veux faire des caricatures. Ես ուզում եմ ծաղրանկարներ անել։ Moi Եվ հետո ընդգրում ենք անունները, թե ով ինչ է ցանկանում անել։ Նախորդ դասում կա, յուրաքանչյուրը կարող եք ընտրել, ով ինչ է ցանկանում անել։ Վարժություն 5. Le printemps est là. Գարունը այստեղ է։ Je devine ce que peut écrire pour la rubrique La nature est en fête. Et j'écris mon article de journal. Ես բացահայտում եմ, թե ինչ կարելի է գրել։ Բնությունը տոն է խորագրի ներքո եւ սկսում եմ պատիթերթի համար իմ հոդվածը։ Il fait beau, լավ եղանակ է։ Il fait du soleil, արևոտ է։ Il y a du soleil, արև կա։ Le ciel est bleu, երկինքը կապույտ է։ Il n'y a pas de nuages, ամպեր չկան։ Il fait mauvais temps, վատ եղանակ է։ Il pleut, անձրևում է։ La pluie tombe, անձրևը թափվում է։ Les arbres verdissent. Ծառերը կանաչում են։ Il y a beaucoup de personnes de tulipes. Շատ ծնծաղիկներ, կակաչներ կան։ Les oiseaux reviennent des pays chauds. Թռչունները գալիս են տաք երկրներից։ Ils font leur nid. Նրանք իրենց բույներն են պատրաստում։ Projet. Ծրագիր. Fait un journal moral. Պատրաստել պատիթերթ։ Le gros titre. Վերնագրեր։ Le rubrique et les titres des articles, խորագրեր եւ հոդվածների վերնագրեր, des photos, լուսանկարներ, une de caricature, մեկ կամ երկու ծաղրանկար. La grammaire, c'est facile. Քերականությունը հեշտ է. Rappel toi, հիշիր. Le pronom complément direct. Անուղակի խնդիր դերանուն. M կամ m ապաթարց Т, Т ապաթարց, Լ, Լ, Լ ապաթարց, Նու, Վու, Լ։ Անուղակի խնդիր դերանունը փոխարինում է Ա նախտիրով նախորդված խնդրին։ Je parle à Paul et à Anne. Ես խոսում եմ Պոլի եւ Աննայի հետ։ Je leur parle. Ես նրանց հետ խոսում եմ։ Je n'ai pas écrit à Pierre. Ես չեմ գրել Պիերին։ Je lui écris tout de suite. Ես նրան կգրեմ հենց հիմա։ Il me parle. Նա ինձ խոսում է։ Il m'écrit, նա ինձ գրում է, il te parle, նա քեզ խոսում է, il t'écrit, նա քեզ գրում է, il lui parle, նա նրան խոսում է, il lui écrit, նա նրան գրում է, il nous parle, նա մեզ խոսում է, il nous écrit, նա մեզ գրում է, il vous parle, նա ձեզ խոսում է, il vous écrit, նա ձեզ գրում է, il leur parle, նա նրանց խոսում է, Il leur écrit, նա նրանց գրում է։ Ա նախտիր պահանջող բայեր։ Parler à, խոսել։ Montrer à, ցույց տալ։ Raconter à, պատմել։ Offrir à, նվիրել։ Envoyer à, ուղարկել։ Répondre à, պատասխանել։ Écrire à, գրել։ Téléphoner à, զանգահարել։ Dire à, ասել, դոնե ա, տալ, դմանդե ա, հարցնել, պաղդոնե ա, ներել։ Վարժություն 6. Սանտխենե, մարզվեք։ Ժկ հմպլաս լեմո, անգղա պաղլեպխոնում լի ու լող։ Ես հաստ տարերով գրված բարեր փոխարինում եմ լույի կամ լող դերանուններով։ Je parle à mon ami, je lui parle. Ես խոսում եմ իմ ընկերոջ հետ, Ես նրա հետ խոսում եմ։ Je parle à mes amis, խոսում եմ իմ ընկերների հետ։
Je leur parle. Ես նրանց հետ խոսում եմ. Ժղակոնդ սետ նուվել ամասող. Ես պատմում եմ այս նորությունը իմ քրոջը. Je lui raconte cette nouvelle. J'envoie une lettre à ma cousin. Ես ուղարկում եմ մի նամակ իմ զարմուհուն. Je l'envoie une lettre. Ես նրան ուղարկում եմ մի նամակ. Je dis mon numéro de téléphone à Pierre. Ես ասում եմ իմ հեռախոսահամարը Pierre-ին. Je lui dis mon numéro de téléphone. Ես նրան ասում եմ իմ հեռախոսահամարը. J'offre des fleurs à maman. Նվիրում եմ ծաղիկներ մայրիկին. Je l'offre des fleurs. Ես նրան նվիրում եմ ծաղիկներ. Je réponds à mes copains. Պատասխանում եմ իմ ընկերներին. Je leur réponds. Ես նրանց պատասխանում եմ. Je demande à ma nouvelle amie sa photo. Ես խնդրում եմ իմ նոր ընկերուհուն իր լուսանկարը. Je la demande sa photo. Je donne des cadeaux à mes grands-parents. Ես տալիս եմ նվերներ իմ տատիկ-պապիկին. Je leur donne des cadeaux. Je souhaite une bonne fête à tous mes parents. Ես մաղթում եմ լավ տոներ բոլոր ծնողներին. Je leur souhaite une bonne fête. Je donne des cadeaux à mes grands-parents. Ես տալիս եմ նվերներ իմ տատիկ պապիկին. Je les donne des cadeaux. Je souhaite une bonne fête à tous mes parents. Ես մաղթում եմ բարի տոն իմ ծնողներին. Je les souhaite une bonne fête. Վարժություն 7. Je donne des commandes. Հրամաններ եմ տալիս. J'écris les phrases comme dans le modèle. Գրում եմ նախադասությունները ինչպես մոդելում է դրված. Vous m'écrivez. Դուք ինձ գրում եք. Écrivez-moi. Գրեք ինձ. Tu lui écris. Դու նրան գրում ես. Écris-lui. Գրիր նրան. Vous nous écrivez. Դուք մեզ գրում եք. Écrivez-nous. Գրեք մեզ. Tu leur écris. Դու նրան գրում ես. Écris-leur. Գրիր նրանց. J'écris les phrases à la forme négative. Գրում եմ նախադասությունները ժխտական ձևով։ Տելեֆոնեմուա։ Զանգահարեք ինձ։ Նմը տելեֆոնը պա։ Տելեֆոնելուի։ Զանգեք նրան։ Նը լուի տելեֆոնը պա։ Տելեֆոնեն նու։ Նը նու տելեֆոն պա։ Տելեֆոնը լող։ Նը լող տելեֆոնը պա։ Վարժություն 8. Ona déjà fait ça. Արդեն սա արել ենք։ Je lis les phrases et j'explique. Կարդում եմ եւ բացատրում նախադասությունները. Tu as écrit à André? Դու Անդրեին գրել ես? Je lui ai téléphoné, mais je ne lui ai pas écrit. Ես նրան զանգել եմ, բայց չեմ գրել. Tu as envoyé un télégramme à ta grand-mama? Դու ուղարկել ես մի հեռագիր քո տատիկին? Non, je ne lui ai pas encore envoyé de télégramme. Ոչ, ես նրան դեռ հեռագիր չեմ ուղարկել։ Վարժություն 9. Ըն դիալոգ, երկխոսություն։ Je complète avec un prénom. Լրացնում եմ դերանունով։ Pendant les vacances, j'ai rencontré une fille très sympa. Elle habite à Toulouse. Արձակուրդների ընթացքում ես հանդիպեցի մի շատ գեղեցիկ աղջկա։ Նա բնակվում էր Toulouse-ում։ Elle t'écrit, նա քեզ գրում է։ Oui, elle m'écrit souvent. Այո, նա ինձ հաճախ է գրում։ Et tu la réponds, իսկ դու նրան պատասխանում ես։ Bien sûr, իհարկե։ Elle te téléphone, իսկ նա քեզ զանգահարում է։ Elle me téléphone. Ou je lui téléphone. Նա ինձ զանգում է կամ ես եմ նրան զանգում։ Et encore, elle m'a envoyé sa photo. Բացի այդ նա ինձ ուղարկել է իր լուսանկարը։ Tu veux montrer sa photo à tes copains? Դու նրան լուսանկարը ցույց կտաս քո ընկերներին։ Վարժություն 10. Parler au téléphone. Խոսում ենք հեռախոսով։ Je lis, puis je complète. Խոսում եմ, հետո լրացնում։ Téléphone. Զանգել։ Je téléphone à
Այստեղ կարող ենք տնել ցանկացած անուն։ Ես զանգում եմ, օրինակ, Ասոնա։ Je passe un coup de fil à Ես զանգ եմ ուղարկում։ Դարձյալ դնում ենք մեր ուզած անունը։ J'appelle, ես կանչում եմ, այսինքն դարձյալ զանգում եմ։ Արտահայտությունները հավասար են je telefon եւ j'appelle։ Դարձյալ դնում ենք որևէ անուն։ Pourrais je parler à Կարող եմ խոսել, դարձյալ անուն ենք դնում։ Je voudrais parler à Կցանկանայի խոսել, դարձյալ անուն ենք դնելու, ես ինչ մարդու հետ։ Օրինակ Անիի հետ։ Votre numéro téléphone s'il vous plaît. Ձեր հեռախոսահամարը խնդրում եմ։ Mon numéro téléphone est le Իմ հեռախոսահամարն է, այստեղ դնում եք ձեր հեռախոսահամարը։ Le connexion est très mauvaise. Peux-tu nous Կապը շատ վատն է։ Կարող եք դուք մեզ rappeler, կրկին զանգել։ Բ տարբերակը։ Ժելի, ժդի անարմենին։ Կարդում եմ, ասում հայերենը։ Իլիա ըմ խոբլեմ։ Խնդիր կա։ Սանը ռեպոնպա։ Չի պատասխանում։ Լելին էտ օկուպե։ Գիծը զբաղված է։ Ժեֆե ըն ֆոն նումերո։ Ես սխալ հեռախոսահամար եմ հավաքել։ Ժե տրուվ լե բոն օրդրը դե լա ֆրաս։ Գտնում եմ նախադասության ճիշտ հերթականությունը։ Je suis désolé. Saline est occupée. Ցավում եմ, նրա գիծը զբաղված է։ Pouvez-vous appeler plus tard? Դուք կարող եք զանգել ավելի ուշ։ Pourriez-vous laisser lui un message? Դուք կարող եք նրան նամակ ուղարկել։ Bonjour. Pourrais-je parler à Arthur, s'il vous plaît? Բարև, կարող եմ խոսել Արտուրի հետ, խնդրում եմ։